Միացյալ Նահանգների երկրորդ ամենազդեցիկ մեդիա քաղաքը Լոս Անջելեսն է։ Ամենաբազմազգ մեգապոլիսում աշխատում են մեդիա հսկաները։ Այստեղից են աշխարհին ներկայացվում շոու բիզնեսի, մշակույթի, քաղաքականության եւ ամերիկյան երազանքի ամենաբազմալեզու նորությունները։ 1949 թվականից ի վեր Միացյալ Նահանգներում հերոստատեսության բնագավառում ամենահեղինակավոր մրցանակաբաշխությունը Էմինը։ Միացյալ Նահանգների հերոստատեսային արվեստների եւ գիտությունների ակադեմիայի կողմից մրցանակների են արժանանում բոլոր նրանք, ովքեր հերոստատեսության բնագավառում նշանակալի ներդրում են ունեցել։ Այս տարի Էմիի մրցանակաբաշխությանը ներկայացված է նաեւ հայ պրոդյուսեր Պիտեր Մուսուրլյանի աշխատանքները։ Կարմիր գորգի վրա փայլում են ամերիկյան հերոստատեսության աստղերը։ Նրանց յուրաքանչյուր օր հետևում են միլիոնավոր քաղաքացիներ։ Նրանք ստեղծում են հասարակական կարծիք, ճաշակ, նպաստում ամենատարբեր խնդիրների լուծմանն ու աշխարհի համար դառնում լրատվության մատուցման օրինակ։ Էմին համարվում է Օսկար մրցանակաբաշխության հերոստատեսային համարժեք մրցանակաբաշխությունը։ Փեթ Հարվին 30 տարի շարունակ միլիոնավոր հերոստատիտողների կուրքն է։ Լրատվության մատուցման նրա սկզբունքներն ու մոտեցումները թույլ են տվել ամենաբարձր դիտողականությունն ապահովել ու արժանանալ ամենատարբեր մրցանակների։ Այսօրվանից նա ձեռքում ունի Էմի արցանիկը։ Իմ այն հարցին, թե ինչպես եք տեսնում լրատվության ապագան, հայտնի հաղորդավարուհին պատասխանեց. Իսկապես այսօր լրատվության մատուցման ձևերը փոխվել են։ Շատ հաճախ սոցիալական ցանցերի միջոցով ավելի արագ են լուրերը տարածվում, բայց եւ այնպես ես կարծում եմ, որ լրագրողի պրոֆեսիոնալ աշխատանքին ոչինչ չի կարող փոխարինել, եւ որ ամենակարևորն է պետք է լրատվությունը տարածելուց առաջ ստուգել, որքանով է այն իրականության համապատասխանում։ Աշխարհահռչակ Lakers-ի առաջին հերոստատեսային հեռարձակման պրոդյուսեր լեգենդար Սյուզան Ստրաթոն արժանանում է ամենաբարձր պարգևին։ Չգիտեի բասկետբոլ խաղալ, բայց կարողացա առանց թերության 3 տասնամյակ եթեր ապահովել, ասում է վաստակաշատ պրոդյուսերը։ Ես շատ ուրախ եւ երջանիկ եմ այսօր այստեղ գտնվելու համար։ Սա իմ աշխատանքային գործունեության ամենաբարձր կետն է։ Ես կարծում եմ, հերոստատեսության բնագավառում աշխատող մարդիկ բախտավոր են։ Այստեղ կյանքը անընդհատ փոխվում է։ Էմի մրցանակաբաշխությանը մասնակցում է նաեւ հայազգի անվանի լրագրող Փիթեր Մուսուրլյանը։ 50-ամյա Մուսուրլյանը Բրբենք քաղաքի հերոստալիքում ավագ պրոդյուսեր է։ Նա միանգամից 2 Էմի է հավակնում՝ մեկը Բրբանկի 100-ամյա Վարդատորմիղը մինի վավերագրական ֆիլմի համար, իսկ մյուսը 10 ռոպեանոց փրկելով Վայրի բնությունը Կովկասի բնության հիմնադրամ աշխատանքի համար։ Անցած տասնամյակում հարավային Կալիֆոռնիայի հեռուստա ռադիո լուրերի ասոցիացիայի 10 ոսկե մայքի մրցանակի արժանացել։ Ես 2 անգամ Հայաստան եմ այցելել։ Յուրաքանչյուր անգամ Հայաստանը նորովի բացահայտելու հնարավորություն եմ ունեցել։ Ինձ համար շատ հետաքրքիր էր այցելել հեռավոր մարզեր, լինել գյուղերում, շփվել մարդկանց հետ։ Ինձ համար մեծ պատիվ է, որ իմ աշխատանքները խստապահան ժյուրիի կողմից ընտրվել են ու ներկայացվել մրցանակաբաշխությանը։ Արմինե Ամիրյան, Ռոբերտ Խաչատրյան, Արմենիա հեռուստաընկերություն, Միացյալ Նահանգներ։